Մանկական մահացության դեպք Շիրակի մարզում դավթյանները որոշել են բողոքի ակցիան անցկացնել կառավարության շենքի դիմաց։ Ցեղասպանության նահատակների հիշատակը հավերժացնող խաչքար ձիթանքով համայնքում 1920-ականներին այդ վայրում թուրք քրոսակները ողջակի զսել են մեծաթիվ հայերի։ Թուրքիան պետք է առերեսվի իր պատմության ու ճանաչի հայոց ցեղասպանությունը, եվրոպական խորհրդարանը հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի կապակցությամբ բանաձև է ընդունել։ Ընդդեմ ցեղասպանության, ընդդեմ պատերազմների վերածնունդ 2015-ը նվիրված է հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին և հայրենական մեծ պատերազմի հաղթանակի 70-ամյակին։ Երթևեկության նշանների բացակայություն, գծանշումների պակաս, Գյումրիում ճանապարհային երթևեկությունը հեռու է կանոնակարգված լինելու։ Օրվա գլխավոր իրադարձությունների տեղեկատվությամբ այսօրի մարզային թողարկումն է ուղիղ եթերում բարձրացած։ Բրյուսելում տեղի ունեցած նստաշրջանում Եվրոպական խորհրդարանը ընդունել է բոլոր քաղաքական խմբերի կողմից բանակցված և համաձայնեցված բանաձև, հատուկ նվիրված հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին։ Այս մասին հայտնում է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության պաշտոնական կայքը։ 28 անդամ պետություն և շուրջ 500 միլիոն բնակչություն ներկայացնող Եվրոպական խորհրդարանը Օսմանյան կայսրությունում հայերի դեմ իրականացված գործողությունները բնորոշում է որպես ՄԱԿ-ի 1948 թվականի կոնվենցիայի դրույթներին համապատասխանող ցեղասպանություն, դատապարտում է մարդկության դեմ հանցագործությունների ժխտման փորձերը, հարգանքի տուրք է մատուցում 1.5 միլիոն անմեղ զոհերի հիշատակին, ինչպես նաև Եվրոպական համերաշխության և արդարության ոգուն համապատասխան միանում է հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի ոգեկոչմանը և կոչանում Եվրոպական հանձնաժողովին և Եվրոպական խորհրդին հետևել իր օրինակին։ Այն կոչանում Թուրքիային օգտագործել հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի առիթը, առերեսվել իր պատմությանը, ճանաչել հայոց ցեղասպանությունը և դրանով ճանապարհ հարթել հայ և թուրք ժողովուրդների իրական հաշտեցման համար։ Հայոց ցեղասպանության թեման շարունակում է մնալ որպես աշխարհի հետ Թուրքիայի հարաբերությունների ակիլեսյան գարշապատ։ Թուրքիան համառորեն հրաժարվում է առերեսվել սեփական պատմության հետ, չնայած տարբեր երկրների միջազգային կառույցների և Հռոմի պապի հորդորներին Օսմանյան կայսրության ժառանգորդը ժխտում է անժխտելին։ Վատիկանի հարվածից ուշքիչ եկած Անկարան ապտակ ստացավ Բրյուսելից։ Ուտեստի պետնենով այս կենոցից։ Let that claim be honored today by joining the 11
Armenian genocide. Եվրոպան հավատարիմ մնաց իր իսկ դավանած արժեքներին։ Եվրախորհրդարանը լիագումար նիստում հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի թեմայով քննարկումներից հետո հավանություն տվեց հայոց ցեղասպանության մասին բանաձևին։ The vote is open. Բանաձևն ընդունվեց ձայների ճնշող մեծամասնությամբ, այն Եվրամիության երկրների ազգային խորհրդարաններին ու կառավարություններին առաջարկում և հանձնարարում է ոչրի ճանաչման և դատապարտման համապատասխան բանաձևեր ընդունել և որոշումներ կայացնել։ Սա Եվրախորհրդարանի ընդունած երրորդ փաստաթուղթն է, որը ճանաչում է 1915 թվականին Օսմանյան կայսրության կառավարության կանխամտածված և իրականացված ցեղասպանությունը, որի զոհ դարձավ 1.5 միլիոն հայ։ Հիշեցնեմ, որ Եվրախորհրդարանը հայոց ցեղասպանությունը ճանաչող որոշում էր ընդունել դեռևս 2005 թվականի սեպտեմբերի 28-ին, իսկ 1987-ի հունիսի 18-ի բանաձևում մասնավորապես նշվում է, թե Եվրախորհրդարանը գտնում է, որ 1915-ից 1917 թվականներին Օսմանյան կայսրությունում տեղի ունեցած ողբերգական դեպքերը ցեղասպանություն են, ինչպես սահմանվում է ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի 1948 թվականի դեկտեմբերի 9-ին ընդունված ցեղասպանության հանցագործության կանխարգելման և դատապարտման կոնվենցիայում։ Նշեմ նաև, որ բանաձևի նախագծի քննարկման ժամանակ Եվրախորհրդարանի պատգամավորները Թուրքիային կոչ են արել ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Եվրախորհրդարանի ընդունած Newsmaker բանաձևը լայն արձագանք է գտել համաշխարհային մամուլում. Associated Press, Wall Street Journal, Bloomberg, Al Jazeera, New York Times, Russia Today, Deutsche Welle, Boston Herald, Washington Post, լրատվական գիգանտները անդրադառնալով Եվրախորհրդարանի բանաձևին նշում են, որ ցեղասպանության միջազգային ճանաչմամբ Օսմանյան կայսրության իրավահաջորդ Թուրքիան կդասվի այնպիսի երկրների շարքում, ինչպիսին էր նացիստական Գերմանիան։ Պարբերականները հիշեցնում են, որ այնպիսի երկրներ, ինչպիսիք են Իտալիան, Ռուսաստանը, Կանադան, Ֆրանսիան, 1915 թվականի ողբերգական դեպքերը ճանաչել են որպես ցեղասպանություն, իսկ Շվեյցարիայում, Կիպրոսում, Սլովակիայում և Հունաստանում հանցագործությունը համարվում հայոց ցեղասպանության փաստի ժխտումը։ Բանաձևի ընդունումից անմիջապես հետո արձագանքեց պաշտոնական Երևանը։ Բանաձևը կարևոր ուղեց է Թուրքիային օգտագործել հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի առիթը, առերեսվելու իր պատմությանը, ճանաչելու հայոց ցեղասպանությունը
ճանապարհ հարթելու հայ եւ թուրք ժողովրդների իրական հաշվետվման համար։ Այս բանաձևի ընդունմամբ եվրոպական խորհրդարանը եւս մեկ անգամ վերահաստատեց իր հավատարմությունը մարդու իրավունքների պաշտպանությանը եւ համամարդկային արժեքներին։ Արձագանքեց քեզ նաեւ վերջին օրերին հայոց ցեղասպանության միջազգային տարբեր հարթակներում քննարկումից դատապարտումից եւ ճանաչման կոչերից ցնցակատվածի մեջ հայտնված Անկարան, նշելով, որ Եվրախորհրդարանը ևս մեկ անգամ փորձում է վերաշարադրել 1915 թվականի պատմությունը եւ այդ կերպ նույնությամբ կրկնում նախկին սխալը։ Թուրքիայի արտաքին գործերի նախարարությունը ընդունված բանաձևի տեքստը աբսուրդային է համարել եւ հայտարարել, որ այն կրկնում է հայկական քարոշչության հակաթուրքական պիտակավորումները։ Հայտարարության մեջ ասվում է նաեւ, որ բանաձևի ընդունումը Եվրախորհրդարանի կողմից 1915 թվականի դեպքերի ընտրողական և միակողմանի դիտարկման արդյունք է, ինչը կարող է վնասել Եվրամիություն Թուրքիա հարաբերություններին։ Թուրքիան Եվրախորհրդարանի այս քայլի հետևում տեսնում է կրոնական և մշակութային մոլերանդություն։ Իդեպ, բանաձևի նախագծի քննարկման ժամանակ միջադեպ է տեղի ունեցել Իտալիայի ներկայացուցիչ Մարիո Բորգեզյոն իր ելույթում խիստ զայրացել է, խոսելով Էրդողանի Ռոմի պապի հասցեին հնչեցրած մեղադրանքների մասին։ È la dimostrazione palmare di quanto questa Turchia sia altro da noi. Այսպես մաֆիոզի պես խոսելով էլ ուզում եմ մուտք գործել Եվրամիություն, այդ պահվածքով Թուրքիան չի կարող մուտք գործել Եվրամիություն։ Ci guardi da questo errore. Non dovrebbe permettersi di parlare da mafioso nei confronti di Papa Francesco. Այս հայտարարությանը հաջորդել են ծափահարություններ։ Գրիշա Աղաջանյան, Արկադի Գրիգորյան, Գևորգ Նահապետյան, այսօր։ Հայոց ցեղասպանության մասին օրերս Արարատ ծաղմակահարույց հայտարարությունից հետո պաշտոնազրկվել է Թուրքիայի վարչապետի գլխավոր խորհրդական հայ ազգի հայտնի լրագրող Էթիեն Մաչուբյանը։ Իր վերջին հարցազրույցում ասել էր, որ Բոսնիայում եւ Աֆրիկայում տեղ ունեցածները որպես ցեղասպանություն ընդունելու դեպքում 1915 թվականին հայերի հետ կատարված անհնար է ցեղասպանություն չանվանելը։ Մաչուբյանը արդեն հաստատել է, որ այլևս պետական պաշտոն չի զբաղեցնում։ Ըստ պաշտոնական վարկածիների ազատման պատճառը խորհրդականի պաշտոնի համար սահմանված տարիքային սահմանափակումն է։ Մասնավորաբար այդ պաշտոնը անձը կարող է զբաղեցնել մինչև 65 տարեկանը։ Մաչուբյանը ծնվել է 1950 թվականի մարտի 9-ին և
տարօրինակը այն է, որ միայն հիմա են հիշում նրա տարիքի մասին։ Ցեղասպանության ճանաչումը անխուսափելի է և մոտ ապագայում այն տեղի կունենա, համոզված են ամերիկահայերը։ Ամերիկայի ձայնի հայկական ծառայությունը զրուցել է Միացյալ Նահանգների հայկական համագումարի հոգաբարձությունների խորհրդի համանախագահ Էնթոնի Պարսամյանի հետ։ Ցեղասպանությունից հետո անցած 100 տարիների ընթացքում հայ ժողովուրդը հաղթահարել է գոյատև մամփուլը և մտնում է բարգավաճ մամփուլ։ Ամերիկայի ձայնի հետ հարցազրույցում ասում է Ամերիկայի հայկական համագումարի հոգեբարձությունների խորհրդի համանախագահ Խարբերթի և Սեբաստիայի հայերի ժառանգ Էնթոնի Պարսամյանը։ Մենք պահպանել ենք առաջատար տեղեր հայերի համար ավանդական արվեստի, երաժշտության, քաղաքականության, իրավունքի և բժշկության ոլորտներում։ Այստեղ մենք աշխարհի առաջատարների թվում ենք։ Անդրադառնալով հայոց ցեղասպանության ճանաչման խնդրին, Էնթոնի Պարսամյանը, որի ընտանիքի 3 սերունդ այդ հարցով է զբաղվել, ավելացնում է, որ կասկած չունի, թե ցեղասպանության լիարժեք ճանաչման խնդիրը մոտ ապագայում իրականություն կդառնա։ Աշխարհն արդեն ճանաչել է հայոց ցեղասպանության փաստը և այժմ խնդիրն այն է, թե երբ այն կճանաչվի Թուրքիայում։ Պարսամյանի խոսքով հենց Թուրքիայի քաղաքացիները պետք է սեփական կառավարությունից պահանջել ընդունել իրենց պատմության մութ դրվագները։ Ինչ վերաբերում է հայ-թուրքական հաշտեցմանը, Պարսամյանը համոզված է, որ հաշտեցումը պետք է հետևի ճանաչմանը։ Միևնույն ժամանակ նա ընդգծում է, որ հայ-թուրքական երկխոսությունը հաշտեցման պարտադիր և անհրաժեշտ տարրերից մեկն է։ Հիշեցնենք, որ Թուրքիայի կառավարությունը չի ճանաչում հայոց ցեղասպանությունը և պնդում է, որ ողբերգությունը տեղի է ունեցել առաջին համաշխարհային պատերազմի տարիներին, երբ երկրի իշխանությունը իրավիճակին լիարժեք չէր տիրապետում։ Նշենք, որ չնայած հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված ԱՄՆ-ում ծրագրված խոշորագույն միջոցառումները կանցկացվեն մայիսի սկզբին Վաշինգտոնում, այնուամենայնիվ ապրիլի 24-ին Միացյալ Նահանգների ողջ տարածքում անցնելու են տեղական միջոցառումներ, պատարակներ, երթեր և հիշատակի երեկոներ։ ԱՄՆ-ի գրեթե յուրաքանչյուր նահանգում ստեղծված են հայոց ցեղասպանության հիշատակի կոմիտեներ, որոնց աշխատանքները համակարգվում են տեղական համայնքների առաջնորդների, Ամերիկայի հայկական կազմակերպությունների և հայ առաքելական եկեղեցու կողմից։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Բոստոնից։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Նևադա նահանգի ներկայացուցիչների պալատը և սենատը ընդունել են հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձև։ Փաստաթղթում նահանգային խորհրդարանի անդամները արձանագրում են,
հինգից 23 թվականներին Օսմանյան կայսրության կողմից հայերի նկատմամբ իրագործված ոչռագործությունը իբրև 20-րդ դարի առաջին ցեղասպանություն և կոչեն անում Միացյալ Նահանգների նախագահին և կոնգրեսին ճանաչել պատմական իրողությունը։ Նահանգային խորհրդարանի երկու պալատների նիստերին իբրև պատվավոր հյուրեր ներկային եղել հայ համայնքի ներկայացուցիչներ, Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոսի տեղակալ Վալերի Մկրտումյանը, համայնքային կառույցների անդամներ։ Մկրտումյանը Հայաստանի Հանրապետության կառավարության անունից երախտագիտությունը հայտնել նահանգային խորհրդարանի անդամներին, համամարտկային արժեքների նկատմամբ իրենց հանձնառության համար։ Ցեղասպանության 100-երորդ տարելիցի շրջանակներում կազմակերպվող միջոցառումները շարունակվում են Շիրակի մարզի Թանկով համայնքում բացվել է նահատակների հիշատակը հավերժացնող խաչքար։ Վայրը պատահական չի ընտրվել այստեղ 1920-ականներին թուրք ռոսակները ողջակիցել են բազմաթիվ հայերի։ Ջանկով համայնքը իր կաշվի վրա է դարձել այդ ամբողջ կառուցությունը։ Ուստի այսօր օրախնդիր է դարձել Ջանկով համայնքում բացել այս գեղեցիկ քուշը համալիրը հիշատակ մեր անմեղ զոհերի։ Գյուղի այս հատվածում տասնամյակներ առաջ ծամրկեցուցիչ ճիչաղաղակներ են լսվել այստեղ 3 մարակ է եղել, որի մեջ բարբարոսները խաբերության փակել են Տիտանկով և հարակից 7 գյուղի բնակիչներին և ողջ այրել։ Ով կաթող սերելա զալկին ծախում սա պախել են, ետ ես մանդր ծախում պախել են, երկուատին բեր սերել են տարել են իրանց կնուզյան, մեկին տարել են հաստրել են ես սինվորի կլոխը մեր 6 կիլոմետր են գողում, չի համաբայց արմին պեսկր այսին դավալանքը չեն պոխում։ Շատ կեղեցի կաղջի կեղել, դրա խպել են, խպել դեղ սպանել ու գնազել են, են մեզին տարել են, մինչև իրանց թուրկերի մեջ են, մինչև վերջերվել եղել այդիք։ 69 տարեկան եմ, մայդ իշխան ես իշխում եմ նա այսպես պարալիզված էր վախից, այդի ուները զվաղվում էր, պատմում էր են դաժանությունը, ոնց է դիակների տակ պահվել է։ Երեկը պահ են մեր տագը, սերեն երեկ չեին էլ է սկզբից, ես եմ տեսելուն որ պանչկայի երեկ էլ ու պահկել են։ Հագով պսրում պատը իշխանը, ես սիրեքին է տեսել եմ, հետներ խոսածել եմ, հետներ աշխատել եմ, կոլխոզին կորտան ենք է չուպենք է էդ մարդկանց էդ հագով տեղով
ծեր բուժել բաժան ղրմս մեր մարմարանով ղրմս լեզի ուշտելեր զմալ ծեր կանա սասավան դեղ ինքը սանը սկերան դեղ բուժել այդ բարձու ծեր Պրկված երեք հայեր տարբեր գյուղերի բնակիչները եղել ջարդից հետո, սակայն նրանք վերադարձել են ձիթանքով և ապրել այնտեղ, որտեղ վերածնվել են։ Այսօր արդեն ոչ Իշխան Շահինյանն է կենդանի ոչ Սումպատը, ոչ էլ մաստարեցի Մալականի Հակոբը։ Նրանց ջարանգներն են շարունակում ապրելու արել գյուղում ապրում են ապրեցնելով ու վարպահելով նախնյաց և բոլոր նահատակած հիշատակը։ Գարեգին Շահինյանը Մարակներից փրկված Իշխանի տոհմից է։ Դեռ մանկուց է լսել պապի եղբոր պատմությունները հայոց ջարդերի տեղահանությունների և թուրքերի վայրագությունների մասին։ Մեր տունը ծորի կողմն է։ Այն վերևն է։ Սեր գուսարի արանքը։ Հողպերը առաջյան կամնի պախտնեմ, ինկը տեղյակչեն մորողպոր պախտնելուց։ Վերջի ինկը էրտելուս ճամպեն է ծորի մեջը հողպորը վիավոր ընգարստենում է։ Ուզում է պախտնի հողպորը չի կրնեմ, հողպերը շատ վիավոր է գնում ծանր։ Թողմ է հետե հողողբորը պախտնը մինչև ծորակապ, ծորակապիս նորից տարտեք։ Նախկին այրված մարակների տեղում խաչքար կանգնեցնել ու հիշատակի պուրակ ունենալ այս համայնքում երազանք է եղել։ Ասում են այս կերպ զգում են իրենց ծարազատների շունչն ու ոգին նրանք մշտապես կենտանի են եղել յուրաքանչյուրի հիշողության մեջ և կմնան անմահ այնքան, քանի դեռ բոլոր սենք հիշում այդ դժնդակ օրերին հայի կրաստարապանքն ու պահանջում հատուցում։ Ծիծանկովցի աշկով է տեսել, իր մաշտի վրա է զգացել, այն ինչի մասին այսօր մենք ուզում ենք հիշել և պահանջել։ Այս ժողովրդը դարություն է իսկապես շատ է տեսել, բայց այս մեկը արագվիշտ էր, 15 թվականը եղել։ Այսօր Հուշարձանը իր նպատակին կծառայի այնքանով, որ կդառնա սրբատեղի։ Մենք մեզ պետք է ներշնչենք պարտված, դադապարտված ազգի հոգեբանությունը։ Այսօր մենք մեզ ձայնը միացնում ենք աշխարհի բոլոր հայերի։ Այսօր մենք միակամ ենք և միասնական։ Այսօր հայերը չեն ճանաչում ոչ քաղաքական և ոչ էլ աշխարհագրական սահմաններ։ Ամենուր մեր կարգախոսը մեկն է՝ ցեղասպանության ճանաչում և պատմական աշխարհության վերականգնում։ Արմենուհի Մինասյան, Խաչատուրքի Որքյան այսօր։ Հալեպա հայերի վիճակը ծանր է այսօր, ասուլիսում մտահոգություն է հնչեցրել Արաբագետ Սարգիս Գրիգորյանը, խոսելով ապրիլի 10-ին և 11-ին Հալեպի հայաշատ թաղամասերի ռմբակոտ
ուղղության մասին իսլամիստային հեղակականների ակտիվացման թիկունքումս նրա կանգնած է Թուրքիան։ Ակտիվացման հանգամանքն էլ Գրիգորյանը պայմանավորում է հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցով։ Նրա խոսքով Հռոմի Պապի Վատիկանում արած հայտարարությունից հետո Հալեպում իսլամիստ գրոհայինների նմանատիպ գործողությունները կանխատեսելի էին։ Սիրիայի տարածքում ապրող ավելի քան 60,000 հայերի թվի կտրուկ նվազումը Արաբագետը բնական է համարում, չնայած մեծ Բրիտանիան կիլիկիո կաթողիկոս Արամ Առաջինի բնակավայրերը չլքելու կոչին։ Ինչ լուծումներ էլ որ ձեռնարկենք, առաջնային է Սիրիա հայերի անվտանգությունն է, ասել Արաբագետ Սարգիս Գրիգորյանը։ Նշեմ նաև, որ Հալեպը երեք դարձյալ հրթիռակոծվել է, այս անգամ զինյալ խմբավորումների թիրախում է եղել քաղաքի հայաշատ նոր գյուղ թաղամասի այն հատվածը, որտեղ գտնվում է Կարեն Եփե ազգային ջեմարանը։ Բարեբախտաբար կորուստները միայն նյութական են, զոհեր չկան, որովհետև այս շրջանում այլևս բնակիչ չի մնացել։ Մանկական մահացության դեպք Շիրակի մարզում մարտի 16-ին 6 ամսական Նարեդավթյանը տեղափոխվել է Գյումրու մոր և մանկան ավստրիական հիվանդանոց և մի քանի ժամ անց մահացել։ Մահացած երեխայի հարազատները կատարվածի մեջ մեղադրում են բժիշկներին և պատրաստվում են կառավարության շենքի առջև բողոքի ակցիան կազմել։ Շիրակի մարզպետարանի առողջապահության վարչության պետ Հովանես Հովանիսյանն էլ հակադարձում է Դավթյաններին, շեշտում, որ երեխան լուրջ առողջական խնդիրներ է ունեցել։ Մամուլում տեղ գտած հրապարակումների հիման վրա Շիրակի մարզի դատախազությունում փաստի արդև նյութեր են նախապատրաստվում։ Մարտի 14-ին առաջին անգամ չէ, որ ծնողները Նարեին հիվանդանոց են բերել։ Նախ 2014 թվականի դեկտեմբերի 15-ին, ապա 2015-ի հունվարի 6-ին ամեն անգամ մոտ 12 օր Նարեն մոր և մանկան ավստրիական հիվանդանոցում բուժում է ստացել։ Երեխան բավական խնդիրներ ըստ հիվանդության պատմության, ըստ նրա հետ կաված հիվանդության պատմության հետ կաված տեղափոխման, երեխային անգամ մի անգամ ուղեգրել են այստեղ դուրս գալով երեխայի ծանր վիճակից, ուղեգրել են Երևան համապատասխան հիվանդանոցում բուժումներ ստանալու համար։ Հազվագյուտ երեխաներից է, որ անգամ MRT լավ հետազոտված էլ, MRT հետազոտություն է անցել։ 6 ամսական աղջիկը երկվորյա եղբայր ունի։ Դավթյանները պնդում են, որ 2 կիլոգրամ 300 գրամ քաշով ծնված Նարեն ավելի առողջ էր, քան Նարեկը։ Դա
բնան տոլող բժշկույն սելեի չերեխ են, համի ես ինչ բուժում տամ, էպիլեպսա եսի չէ բժշկույն, էպիլեպսա չէ, սաղ տարեք բանա ռենգեր բերեք, ժամ ժամուկ կես բես տարե ռենգեր բերենք իրանք տնտունել է, ժամ ժամուկ կես պասենք իրանց դերեսը չենք տեսեք. Գլխուղի MRT հետազոտության ժամանակ հայտնաբերել են հիդրոցեֆալիա հիվանդությունը և հայտնաբերել են նաև կիսանգետներից մեկում կիստոս գոյացությունը։ Սա իհարկե սրանք խնդիրները, որոնք կարող են երեխայի կյանքի ընթացքում առաջացնել այս կամ այն հետևանքները, որը և տեղի ունեցել։ Առողջապահության վարչության պետը բացառում է բժշկի սխալվելու տարբերակը։ Հովհաննես Հովհաննեսյանն անձամբ է հանդիպել Նարեի հարազատների հետ, սակայն միևնույն հայտարարի գալ չի հաջողվել։ Ես ծնողների հետ հանդիպել եմ, մենք նստել ենք, զրուցել ենք, ինքն չեն ընդունում այդ խնդիրը, բայց դա ընդունելով կամ չընդունելով չէ, ու մենք չենք կարող արեստացին հիվանդություններ հնարել, սարքել, ի վերջո կարող բերել հանգեցնել մահվան։ Եսօր գնացի մայց հետոր մեզ կանչել են, գնացինք ես բժշկի զրուցել, հիդրոցեֆալիան մայի պատճառ չի հանդիսացել, թե ուղղակի հիվանդությանը նպաստել է։ Փոքրիկ Նարեի հայրը նշում է, որ ողոքելու է և արտաշիրիմում է պահանջելու, բայց թե մինչև հիմա ինչու համապատասխան կառույցներին չի դիմել, հայտնի չէ։ Շիրակի մարզի դատախազությունը տեղի ունեցածի վերաբերյալ միայն այսօր է իմացել կայքերից մեկում տեղ գտած հրապարակումից։ Լրատվական միջոցներում առկա տեղեկատվությունը դատախազությունը ընդունել է որպես վարույթ նախաձեռնելու առիթ և այսօր հոդվածի պատճենը ուղարկվել է քնչական կոմիտեի, Շիրակի մարզային քնչական վարչություն, Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության նորեզգրքի 180-181-րդ հոդվածի կարգով նյութեր նախապատրաստելու և ընթացքը լուծելու համար։ Տեղի ունեցածի հանգամանքները ճշտվում են։ Նազր Լևբակյան, Արթուր Մարգարյան, այսօր։ Նախագահ Սերժ Սարգսյանի հրամանագրով Արթուր Սմբակյանը նշանակվել է վերաքննիչ քաղաքացիական դատարանի դատավոր, այս մասին տեղեկացնում է նախագահի պաշտոնական կայքը, նշելով, որ դադարեցվել են Սմբատյանի, Երևան, քաղաքի Աջափնյակ և Դավթաշեն վարչական շրջանների ընդհանուր իրավապաշտպան առաջին Աջափնյակի դատարանի դատավորի լիազորությունները։ Նախագահի հրամանագրով Շիրակի մարզի ընդհանուր իրավապաշտպան առաջին Աջափնյակի դատարանի դատավոր է նշանակվել Արտակ Թադևոսյանը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը դարձավ 97 տարեկան ապրիլի 16-ը, Հայաստանում նշվում է որպես ոստիկանի օր։ 2001 թվականի հենց այս օրն է ընդունվել ոստիկանության մասին օրենքը և օրը դարձել է տոն
հիմնական։ Այս համակարգի ներկայացուցիչները բազում փորձություններ անցած եւ ամենաանհավանական դեպքերի եւ իրավիճակների ականատեսներն են։ Յուրաքանչյուր աշխատակից քայլող օրենքն ու վստահելի պաշտպանն է հասարակության։ Կարգախոսը մեկն է ծառայել հասարակությանը, ինը պաստնրա բարօրության։ Օրվա հերոսներ անկախ տոնական տրամադրությունից չեն մոռանում աշխատանքի կարևորության, պատասխանատվության և խնդիրների մասին։ Ճանապարհային ոստիկանները, օրինակ, առաջնային են համարում երթևեկության կանոնակարգումը, որի ուղղությամբ Գյումրիում բազմաթիվ խնդիրներ շարունակում են լուծման սպասել։ Արագության գերազանցումն երթևեկության կանոններին չտիրապետելը վարորդների հիմնական շնամիներն են, բայց երբեմն ոչ թե վարորդն է սխալվում, այլ ճանապարհային երթևեկության նշանի բացակայությունն է վթարի պատճառ դառնում, անգամ պատասխանատուն է փաստում. Գյումրիում այս ուղղությամբ խնդիրը դեռ լուծված չէ, անելիքները շատ են։ Կան խաշմերուկներ, որտեղ բացակայում են ճանապարհային երթևեկության նշանները, որոնք հանդիսանում են վթարի առաջացման պատճառ։ Կան նաև նշաններ, որոնք այո, հարմար տեղադրված չեն, այսինքն փակ են վարորդի համար անտեսանելի։ Իմ փոքր խաչմերուկներից վերած բոլոր խաչմերուկների վերած նակներ պետք է։ Օրինակ ես նոր փողոցը, որ շինել են, չէ՞, հյուսիսային, մենք կսենք հյուսիսային փողոցը, այս բանը չգիր։ Գոնե գլխավոր դնեն, իսկ են մյուսների վրա երկրորդականներ դնեն, թե չեստեղ ասֆալտ է, մարդիկ շելեն, արագ գնում են, բայց են երկրորդականները չեն զիջում։ Հետո ինչ, աղջիկ չէ, Знакները դրված են բարձր, ցածր, համապատասխան տարածության վրա չեն դրած։ Որոշ տեղերում հարգավոր էր լուսացույցներ տեղադրել, դա շատ կարևոր էր, որովհետև տրանսպորտի ինտենսիվությունը քաղաքում շատ բարձր է, դրա անհրաժեշտությունը շատ կա հաղթանակի փողոցային ներքևի հատվածում, Երևանի նախաճյուղային կամուրջի տակ։ Երկրորդականներից դեպի գլխավոր տանող փողոցներում պատկերն առավել տխուր է, հարկավոր է կամ գուշակել կամ էլ լարել հիշողությունը, նախկինում եղած նշանները վերհիշելու և դրանցով առաջնորդվելու համար։ Երթևեկության նշանները տրած է ավտոմեքենաների որսի համար, ոչ թե առավելության կամ ինչ-որ ցուցադրական կամ օգնության համար։ Մեր նշանները պահկված են ծառների հետևում, կամ չկան հին ինժեներներ
при Совети Жаманак Ваманаци. Педалтот е шан инженери, да разна шан е не. Ми канатка норе тарас, те се ленка пацентана пес, на шан е ли виджага ваде меш. Açmeruge aktan ağır provosu değilene. Şu tecrübe aran sıkıntı bana da hoş çansı. Mişar provosu nerümen nahoş tari arvaz gızanı şum nereçem pahpam vel. Hediyodna անցնելու համար նախատեսված տեղ չունի, վարորդնել հետիոտին անգամ փողոցի կենտրոնական մասում չզիջելու ճաշ չունի։ Հետիոտն վարորդ հարաբերության առաջին գիծ նման դեպքերում մղվում է զիջել չզիջելու հարցը։ Հարգելի քաղաքացի, զգուշացեք փողոց անցնելուց։ Գյումրիի քաղաքում կարելի է ասել 70%-ով բացակայում են գծանշումները, թե կենտրոնական փողոցներին, թե երկրորդական փողոցներին, որոնք ավելի դժվարացնում են վարորդների ճիշտ կողմնորոշվելը և երթևեկությունը։ Հիմնականում չկա բաժանարար գոտի հոսգից։ Շիրյակի մարզում նախորդ տարվա համեմատ մարմնական վնասվածքով վթարների թվի նվազման միտում է նկատվում։ Արմեն Պողոսյանի կարծիքով արագաչապերի տեղադրումն է դրական արդյունքը տվել։ Դրանց թիվն այժմ 6-ն է ամբողջ մարզում։ Ամիսներ առաջ մեկ արագաչապ սարք է տեղադրվել Հոռոմի Մահաբեր Խաչմերուկ համարվող ճանապարհահատվածում։ Մշակում են տարբեր ծրագրեր, որտեղ հաշվարկներն անում, որտեղ կարելի է դրվել առագաչապ, որտեղ ոչ, նայած ինտենսիվությանը ճանապարհի, որտեղ են առագընթաց վարում վարորդները և ոչ։ Անկարգապահ վարորդները կարող են նկան տեղը օրենքով անցնեն, հետո էլի իրանց արագությունը զարգացնեն։ Այդ 5 րոպեն է կամ 2 րոպեն էլ է ստապեսնողը։ Հատենք եղթած, մեզ տեղը տարածոր ոչ կերեպա, ոչ չեպա, սարները արանքն է ծարած, տեսաց աշտունի պան մեկ եմ միամիտ գնած առագաչապ է դրա։ Բացուն առագությունը արդեն ուշ է։ Թե հաջորդ առագաչապը որտեղ է տեղադրվելու հայտնի չէ, դրա համար կարվեն համապատասխան ուսումնասիրություններ։ Գյումրեցի վարորդներին ուրախանալու առիթք ունենան, երթևեկության նշանների նորացման ուղղությամբ աշխատանքներ ևս տարվում են, բայց արդյունքները հստակ չեն, չկան ժամկետներ, չկան հստակ գործողություններ, մնում է վարորդներին հոր դորել, առավելագույնը զգոն եղեք, անդառնալի կորուստներից խուսափելու համար։ Նազլիա Բաբայկյան, Արթուր Մաշկարյան, այսօր։ 2015 թվականի երկրորդ եռամսյակում Հայաստանի կառավարությունը պետական բյուջեից 20 միլիոն դոլարին համարժեք դրամ վարկ կտրամադրի Լեռնային Ղարաբաղի կառավարությանը։ Մարմար ժամկետը մինչև 2019 թվականի դեկտեմբերի 25-ն է, վարկի հիմնական
կանգումարի մարումը կսկսվի 2016 թվականի մարտի 25-ից։ Որպես տրամադրվող վարկի վերադարձի ապահովման միջոց Հայաստանի կառավարությունը կընդունի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ֆինանսների նախարարության կողմից տրամադրվող բյուջետային երաշխիքը։ Եվ մեր թողարկման վերջին լուրը, Հայաստանի Հանրապետության առաջին տիկին Ռիտա Սարգսյանի բարձր հովանու ներքո Գյումրիում կայացել է արդեն ամենամյա դարձած վերածնուն երաժիշտ կատարողների մրցույթ փառատոնի հանդիսավոր բացման արարողությունը։ Երեկոյին ներկային գտնվել Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջապահյանը, մարդկային ռեսուրսների զարգացման Փյունիկ համահայկական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահ Լևոն Սարգսյանը, մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը, ազգային ժողովի փոխնախագահ Հերմինե Նաղդալյանը, ազգային ժողովի պատգամավորներ Սուքիաս Ավետիսյան ու Մարտուն Գրիգորյանը, Շիրակի մարզպետ Ֆելիքս Ցոլակյանը, Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանը, մշակութային գործիչներ ու պատվավոր հյուրեր Հայաստանից և արտերկրից։ Վերածնուն 7-րդ միջազգային մրցույթ փառատոնն ազդարարվում է բացված, այն նվիրված է հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին և հայրենական պատերազմի հաղթանակի 70-ամյակին, կրում է ընդդեմ ցեղասպանության, ընդդեմ պատերազմների խորագիրը։ Առաջին անգամ է, որ մենք կարծես թե այդ վերածնունդ անվանումը փառատոնի իր խորհրդությամբ գիտակցել ենք այս տարի, հենց հատկապես 100-րդ տարելիցի տարվա մեջ, երբ մինչև այդ մենք խոսում ենք վերածնունդի մասին, կարծես թե ցանկությունների մակարդակով, իղձերի մակարդակով, բայց այս տարի այս երեխաների մասնակցությունը փառատոնին և նրանց ապագա հաջողությունները իսկապես շատ խորքային իմաստ են տալիս ցեղասպանության 100-րդ
Այսօր
Այսքանը եթերում այսօրի մարզային թողարկումներ, մնացեք բարով, կհանդիպենք։